Այսօր բոլորս հիշել, այսօր հայ ժողովրդի համար ամենապատմական օրն է, այսօր Հայաստանի ամենաբարձրագույն օրգանը, Գերագույն խորհուրդը ընդունեց այն որոշումները, ինչ որ 4 ամիս մենք ձեզ հետ միասին խնդրում և պահանջում էինք, այսօր Հայաստանի կառավարությունը, այսօր ձեզ հետ միասին ընդունելու է այդ պատմական որոշումը, որը գնալու է Մոսկվա դեպի Գերագույն խորհուրդ։ Ձեզ խնդրում եմ ձեզ իրողելություն, որպեսզի ունենքերը տերականներով լսեք այս պատմական որոշումը, խոսքը տալիս է Հայաստանի Գերագույն Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի մարզային սովետի 1988 թվականի փետրվարի 20-ի արտահերթ նստաշրջանի որոշումը և հաշվի առնելով Լեռնային Ղարաբաղում և նրա շուրջը ստեղծված լարված իրավիճակը, նաև ԼՂՐԻՄ-ի հայկական ՍՍՌ հայ բնակչության բացարձակ մեծամասնության կամքի արտահայտությունը ղեկավարվելով ազգերի ազատ ինքնորոշման իրավունքի մասին ՍՍՀ սահմանադրության 70 հոդվածով համաձայնություն տալ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը հայկական ՍՍՀ կազմի մեջ անցնելու։ Երկրորդ կետը քննել ՍՍՀ Գերագույն սովետի քննարկել և դրականորեն լուծել Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը ադրբեջանական ՍՍՀ-ի կազմից հայկական ՍՍՀ կազմի մեջ անցնելու հարցը։ Երրորդ, հայկական ՍՍՀ Գերագույն սովետը դիմելով ադրբեջանական ՍՍՀ Գերագույն սովետին հույս է հայտնում, որ այս բարիդրացիական հարաբերությունները և այն ըմբռնումով կնկալվի ադրբեջանական ժողովրդի կողմից։ Մյուս որոշումը հայկական ՍՍՀ Գերագույն սովետի որոշումը ադրբեջանական ՍՍՀ Սումգայիթ քաղաքում կատարված ողջունագործությունները դատապարտելու մասին։ Հայկական ՍՍՀ Սովետական Սոցիալիստական Հանրապետության Գերագույն սովետը դատապարտում է 1988 թվականի փետրվարին Սումգայիթ քաղաքում հայ բնակչության նկատմամբ կատարված ողջունագործությունները։ Հայկական ՍՍՀ Գերագույն սովետը խորապես ցավակցում է զոհվածների ընտանիքներին, հարազատներին և կարեկցում անմեղ տուժվածներին։ Ընկերներ, սա պատմական իրոք որոշում է, որ այսօր տեղի ունեցավ մեր հանրապետությունում հայկական Գերագույն խորհրդի նիստում։ Սա այն էր, ինչ որ այս 4 ամիսներին հապաղում էր լսել մեր ողջ հայ ժողովուրդը։ Ուստի եկեք լինենք խելամիտ, հասկանանք այս բոլորը, ողջունենք այս որոշումները, որը մեզ հետագայում ոչ թե միայն հույս, այլև վստահեցնում է, որ այս հարցը անպայման Գերագույն խորհրդում Սովետական միության կքննարկվի և դրական լուծում կստանա։ Ուստի
Ոստի, սիրելի ժողովուրդ, այն ինչ որ արված է, դա արված է օրենքի սահմաններում, հասկացեք, օրենքի սահմաններում եթե չարվի, նա ուժը կորցնում է։ Մի րոպե ընկերներ, ես կարծում եմ, որ անմեկը խելահաս մարդիկ եք, բոլորդ հասկանում եք վիճակի ծայրահեղ լարվածությունը, բոլորդ հասկանում եք, որ մեր կառավարությունը, Գերագույն խորհուրդը արեց այն ամենը, ինչ հնարավոր էր։ Հիմա մի րոպե, բղավելով մենք ոչ մի բանի այսօր էլ չենք հասնի։ Մի րոպե լսեք ընկերներ, եթե դուք իրոք ցավում եք, ուզում եք, որ իրագործվի մեր փափագած իղձերը, ապա եղեք խոհեմ։ Գեղարվեստի ակադեմիայի ստատիս անդամ, պետական մրցանակի դափնեկիր, մեր շարժման առաջին օրերից մեզ հետ լինող Ալի Մուրադյան։ Երևի հայրենակիցներ, այսօր բոլորս զգում ենք պահի լրջությունը, բոլորս հասկանում ենք ինչ է կատարում թե Ղարաբաղում, թե Հայաստանում։ Սակայն դուք նաև գիտեք, որ այս 70 տարիների ընթացքում Նախիջևան կոչված այդ երկրամասը կամաց առանց որևէ աղմուկի լրիվ դատարկվեց հայերից և վերջարկանապես դարձավ ադրբեջանական հողապետող։ Սակայն այսօր պարզվում է, որ այնտեղ մնացած 4-5 գյուղերը հայկական, որոնք ունեն փոքրիկ բնակչություն, նրանց վիճակը նույնպես ահավոր ծանր է։ Երեք ես հանդիպել եմ նրանց 2-3 ներկայացուցիչների հետ, որոնք եկել էին Հայաստան, խնդրելու մեր կառավարությունից ապաստան այդ փոքրիկ հայ գյուղացիների համար։ Ահավոր ծանր է նրանց վիճակը։ Պարզվում է այս ամիսների ընթացքում ամեն օր գնալով ճնշում ուժեղացնում են և պարտադրում են անմիջապես թողնել իրենց հարյուրամյա, հազարամյա փափական հողերը և հեռանալ այնտեղից։ Նրանք այնպիսի խաչ վիճակում են, որ անգամ ինքնապաշտպանության որևէ ցեղիչոց չունեն, շատ քիչ լինելով հանդերձ։ Բժիշկ Սպենդիարյանի արձանի հետևը, ձախ կողմի վրա։ Մեքենա է հարկավոր, մեքենա, բժիշկ, ճանապարհ տվեք այստեղ կենտրոնից։ Կենտրոնից ճանապարհ տվեք մեքենայի։ Ընկերներ, ես խոսել եմ կառավարության նախագահի առաջին տեղակալ ընկեր Մովսեսյանի հետ, նա սիրով ընդունեց, որ մենք բոլորին ընդունենք և կտեղավորենք։ Ես խոսեցի նաև Երեգնաձորի գործկոմի նախագահի հետ, որը նույնպես պատրաստ է այդ փաստականներին ընդունելու։ Սակայն դա մեզ չի բավարարում, այսպիսով նրանք վերջնական վերջին հետ են ուզում կորցնել հայության Նախիջևանից։ Ուստի մենք կարծում ենք, որ անպայման մենք նրանց կընդունենք, մենք նոր կպահենք այնքան ժամանակ մինչև վիճակը կանգնավորվի և նրանք գնան նորից իրենց փափական հողերը։ Դրան մենք կձգտենք և ձեր օգնությամբ դրան մենք կհասնենք։ Ինչ վերաբերում է Գերագույն խորհրդի արտահայտ սեսիային, ես կարծում եմ, որ դա անպայման պետք է տեղի ունենա։ Ես
չեմ թելադրում այսօր օրակարգի հարցերը, դուք ծանոթ եք դարձել կոմպետենցիան ասել է, սակայն մի կերպ ես պարտադիր պնդում եմ, որ պետք է քննվի անպայման այդտեղ, պետք է անպայման մեր կառավարությունը դրի կենտրոնական կառավարությանը, որպեսզի ապահովություն պահպանեն մեր հայ բնակչությանը ադրբեջանական որևէ միջավայրում։ Դա կլինի Ադրբեջան, դա կլինի Նախիջևան, և Ղարաբաղ։ Սա ամենա այսօր առաջնային հարցն է։ Ինչ վերաբերում է միավորմանը, այստեղ որևէ կասկած չկա, դա մեր վերջնական պահանջն է։ Դրա մասին ես չեմ էլ մտածում։ Եվ վերջին հաշվով հերիք եմ ես վախեցնում, որ եթե այդ հողերը տան մեզ, կարող են ադրբեջանցին կոտորած սկսել։ Ինչ է պատահել, այս հզոր երկիրը զորք չունի, վարկ չունի, որպեսզի կանգնեցնի այդ հրեշավորների աշխատանքները։ Դա բոլորը խաղ է, հարկավոր է, որ զորքը տանեն այնտեղ և այդ հրեշավորների կանգնեցնեն։ Եվորու։ Խնդրում եմ մի րոպե ինձ լսեք, ընկերներ։ Ես էլ իհարկե համոզված եմ, որ այսքան դեպուտատներ եթե հավաքվել են, ուր որը պետք է մեր իշխանությունները ներկայացնեն։ Առանց դրա իհարկե մեր անելիքը այն չի, ինչ որ պիտի լիներ։ Բայց եկեք ընկերներ, մի բան հասկանանք։ Առաջարկություն եղավ, որ անգամ Պոլիտբյուրոյից կան, այստեղից կան, այնտեղից կան։ Հիշեք Սումգայիթյան օրերը, Պոլիտբյուրոյի երկու անդամ ստեղ նստած, երկու անդամ այնտեղ նստած, երկու անդամ այնտեղ նստած, կոտորեցին այդ մարդիկ։ Մենք ձեռներս ծալած նստած սպասում էինք։ Միշտ սպասել ենք մենք։ Հիմա էլ որ մենք նստած սպասում ենք, կառավարությունը կա, մենք ինչ որոշենք, ինչ միջեք, այնտեղ կոտորած է գնում։ Մենք մի բան պետք է հասկանանք։ Մենք կարող ենք խորհուրդներ տալ, ճառեր ասել, բայց ով պետք է գործողության դիմի, միայն իշխանությունները։ Այս րոպեիս ընկերներ, մեզ հարկավոր է շատ շտապ նախ գործը անցնել։ Սեսիան շարունակենք գիշերը, բայց մի գործը պետք է անցնել։ Հարկավոր է, մենք ինքնաթիռներ ունենք, մենք նույնիսկ 20 հատ զինվորական ուղեթիռներ եք անիչան Երևան, ինչու ամերիկան, պատրաստ եք ամենախնդրել, մեր իշխանությունները կարող են միլիսիան նրանց ձեռքը, ամեն ինչ նրանց ձեռքը, մենք ոչ մեկին ոչ հրամայել կարող, ոչ ինչ չենք կարող, իսկ մեր ժողովրդին դուք լավ գիտեք ինչ վիճակում են, ես ամեն օր մեջտեղն եմ, հիմա անհատներ սպասում են տեսնել ինչ են խոսում, պատրաստ այսպես բանուտի փոչկա է այնտեղ կանգնած, ամեն վարկյան պայթելու, կարող է սկսել ամբողջ մի կոտորած ընկերներ, երիտասարդությանը լավ չգիտեք հիմա ինչ վիճակում են նրանք։ Մենք պահանջում ենք, իբրև մեր հանրապետության պարլամենտ, պահանջում ենք անմիջապես հանդիպում մեր հանրապետության ղեկավարության հետ, պահանջում ենք, ուրիշ ոչ մի բան, և շատ արագ եք պահանջում։ Շատ արագ, ես շատ բաներ ունեի ասել, բայց որ կարճ է ինֆորմացիա ռազմական ներկայացուցիչներից, ովքեր գտնվում են Կիրովաբադում։ Կարող է պատահել, ինչպես Սումգայիթի ժամանակ, նույն զինվորականները ճիշտը սկզբից չէին ասում, կարող է այստեղ չեն ասել, բայց մենք իրավունք չունենք հիմա եղածին չհավատալու ինչ որ ասել։ Ես օրինակ վստահ չեմ, զինվորականը մինչև էր ճիշտ ասել է, ես թե չէ, բայց այդ նույն բանը ճիշտը ասացին մեզ, կերպում ինչ որ հարցումեցին ասել։ Հիմա ինքը ավելի չգիտի որ ասել, եթե նոր լուրեր գալիս է, անմիջապես գալիս են հայտնում են, եթե ուրիշ բան կասել ասեք, թե չէ այդ խոսակցությունները 3-4 ժամ չնստենք հիմա միջև։ Մենք ուրիշ հարցեր ենք։ Այսօր գործը շատ պիտի հոգնելու եմ։ Հայկական ՍՍՀ Գերագույն խորհրդի դեպուտատ, Հայաստանի ժողովրդական նկարիչ, ՍՍՀ Ջիհադիստի Ակադեմիայի ուսակից անդամ Սարգիս Մուրադյան։ Սիրելի ժողովուրդ, առաջին անգամը չէ, որ ես ոչ եմ անում, որպեսզի հրավիրվի այս արտահերթ սեսիան։ Ես համոզված էի,
որ անպայման դա այս օրերին կլինի։ Հիմա էլ համոզված եմ, որովհետև ես հավատում եմ, որ ամեն ինչ պետք է արվի օրինականորեն կոնստիտուցիայով։ Իսկ եթե այդպես է, ապա եթե 1/3-ից ավել դեպուտատներ արդեն դիմել են, ուրեմն պարտավոր են հրավիրել արտահերթ սեսիա։ Այդ սեսիան այսօր շատ անհրաժեշտ է, որովհետև բոլորս էլ գիտակցում ենք պահի լրջությունը։ Շատ ծանր պահեր է ապրում այսօր մեր ժողովուրդը, թե Ղարաբաղում, թե Հայաստանում։ Ուսիրով պետք է մտածի դրա մասին, եթե ոչ ժողովրդի ինտրիալները։ Եվ միայն ժողովրդի ինտրիալները պետք է իրենց ձայնը բարձրացնեն արդարացի որոշումների համար եւ իրենց ձայնով պահանջել այն, ինչ 8 ամիս պահանջում է մեր ժողովուրդը։ Ես ավելացնում եմ նաև ընկերներ և զայրացած եմ, որ այս 8 ամիսների ընթացքում բավականին այլունահեղություն է եղել, բավականին այլուն է թափվել Ադրբեջանի սահմանների ներսում, իսկ Հայաստանում ոչ մի սպանություն չի կատարվել, մեր ժողովուրդը շատ խոհեմ է եղել, խելացի և ճիշտ է պահելի է։ Սակայն այդ բոլորից հետո զորքը այսօր Հայաստանում և Ղարաբաղում է։ Ես պնդում եմ, որ պետք է անմիջապես հեռացվի զորքը Հայաստանում։ Նորից եմ կոչանում, որ մենք պետք է անպայման շուտապույտ հրավիրենք արտահերթ սեսիա, քննելու այդ հարցը, սեսիա։ Սիրելի ժողովուրդ, այն ամիս է մենք կանգնած ենք այս հրապարակում։ Ինչ ասես, որ չանցավ մեր գլխի վրայից։ Ուզումներ, ոգևորություններ, տանջանք, հոգնածություն, բայց միևնույն է, ես այստեղից միշտ հետևում եմ և տեսնում եմ, բոլորը կանգնած են մի մարդու պես։ Սա է ամենակարևոր փաստը, որ ես ուզում եմ հիմա նշել։ Սակայն այս 8 ամիսների ընթացքում ինչ կատարվեց։ Հիշենք Փետրվարյան այն բուռն ոգևորված օրերը և ինչ կատարվեց այդ ոգևորության ժամանակ։ Կողքից նայողը տեսնում էր, որ մի հզոր ոգևորված ժողովուրդ մի հոտ, որը չուներ հովիվ։ Մենք հովիվի կարոտ էինք, խնդրում էինք, բղավում էինք, բայց մեր հովիվները թաքնված էին պատերի արանքում, թակված զինվորներով և տիրություն չէին անում մեր ժողովրդին։ Եվ եթե դա այդպես էր, բնականաբար թշնամին իրեն շատ ավելի ազատ էր զգում։ Եվ եթե Սումգայիթ կատարվեց, առաջին պայմանը ես դրա մեջ եմ տեսնում։ Տեսամ, որ մենք անտեր ենք, մենք հովիվ չունեինք։ Այդ փաստերն է, որ մտածելու տեղիք է տալիս։ Եվ այս 8 ամիսների ընթացքում ինչ կատարվեց մեր ժողովրդի հետ։ Ես մտածում եմ և հիշում եմ 65 թվականը։ 65 թվականին, երբ լրանում էր եղել մի 50 տարին, մենք շրջում էինք ժողովրդի մեջ, բացատրում էինք, ոգևորում էինք, ցանկանում էինք, որ ժողովուրդը հավաքվի և այդ օրը նշվի, որպես վերջապես մենք իմանանք, թե ինչ է կատարվել մեր ժողովրդի 15 թվին, պարզվեց, որ մեր ժողովրդի մեծ մասը տեղյակ չէր, թե ինչ բան է 15 թիվը։ Սակայն դա իհարկե շնորհիվ Ստալինյան այն հրաշագործ բռնակալության հետևանքով էր, որ ժողովուրդը որտեղ կտրված էր իր պատմությունից, կտրված էր իր արմատներից, իրավունք չուներ մտածելու, իրավունք չուներ կարդալու, գրքերը բռնագրավված էին, պատմություն չունեին։ Եվ ահա, երբ կատարվեց այս հրաշալի օրը 65 թվի ապրիլի 24-ը ժողովուրդը դուրս եկավ փողոց, ես հիշում եմ մեր երեխաներին, որոնք հարցնում էին, քեռի, այս ինչ բան է 15 թիվը, անգամ 10-րդ դասարանի դպրոցականները չգիտեին այդ մասին։
Իսկ ինչ կատարվեց այս 8 ամսում, դուք չկարծեք, որ մենք մինչև փետրվար էլի շատ բան գիտենք մեր պատմությունից։ Նորից մեր պատմության գրքերը աղաղաղված էին, ոչ մի ճշմարիտ տեղեկություն չէին տալիս եւ մեր ժողովուրդը զուրկ էր իր անցյալից։ Եվ այս 8 ամիսն էր, որ մեր ժողովրդին 20 տարով առաջ գցեց։ 20 տարի մենք հիմա առաջ ենք ընկերներ, հասկանալով մեզ, հասկանալով մեր երկիրը, մեր պատմությունը եւ մեր անելիքը։ Սա է մեր ամենամեծ հաղթանակը, որ այսօր մենք հասել ենք դրան։ Ճշմարիտ է իհարկե նաև, որ այս շարժումը սկսվեց Ղարաբաղի համար։ Ղարաբաղը սկսեց։ Մենք գլուխներս խոնարհում ենք ղարաբաղցիների, հերոս ղարաբաղցիների առաջ, բայց նաև ճշմարիտ է նա այն փաստը, որ այսօր մենք, ասում եմ, նորից եմ կրկնում, 20 տարով առաջ ընկանք եւ ավելի զարգացանք։ Սա էլ մեծ հաղթանակ է եւ դրա համար ես շատ ուրախ եմ։ Սակայն այս ժամանակների ընթացքում նորից ես կրկնում եմ, այն շարժումը, որ սկսվեց, մենք հովին էինք փնտրում, ինստինկտյան, ինքնաբուխ ստեղծվեցին մարդիկ, ստեղծվեցին կոմիտեներ եւ ստեղծվեց Ղարաբաղյան կոմիտեն, որ փաստորեն հովություն արեց այս տարի ամիսներին մեր ժողովրդին։ Սակայն ժողովուրդը երբ կարող է լինել միասնական եւ երբ կարող է հաղթել, ժողովուրդը կարող է հաղթել միայն եւ ինքը իր ղեկավարության, իր կառավարության հետ միաձույլ է աշխատում։ Սա հարցն է, որ ես կուզենայի այսօր ձեզ հետ խոսել։ Ընկերներ, եթե մենք այդ միաձուլությունը չունենանք, ինչքան էլ հավաքվենք, ինչքան էլ բաղավենք, կարող է շատ բան տեղի շարժենք, բայց հաղթանակը շատ է հեռանում մեզանից։ Մենք չենք կարող հաղթել։ Եվ այսօր երբ Լևոն Տեր-Պետրոսյանը կարդաց այդ ուղերձը ժողովրդին, որ դիմաց է Գերագույն խորհրդին, եւ Գերագույն խորհրդին նիստում դրվելին օրակարգը, սա արդեն ոգևորիչ մի փաստ է, սա մի փաստ է, որ ցույց է տալիս, որ ոչ միայն մեր ժողովուրդը հասունացավ, ոչ միայն մենք հասունացանք եւ հասկացանք, այլև մեր ղեկավարությունն է հասունացել եւ առաջ գնացել, եւ արդեն միավորվում ենք մենք իրար հետ, ընկերներ, այդ օրակարգը արդեն շատ բան է ասում, քիչ բան չի ասում նաեւ, որ կառավարության ղեկավարն այսօր ավտոկարոնայի հետ գնաց է հասել է Ղարաբաղ։ Այդ մենք 5 ամիս առաջ չէինք կարող երազել։ Ես չեմ ասում, որ մենք հասել ենք արդեն վերջնական միաձուլման։ Դեռ շատ մենք բյուրոկրատներ ունենք մեր կառավարության մեջ, որոնցից դեռ պետք է ազատվենք, բայց որ արդեն սառույցը հալվել է եւ տեղաշարժ է կատարվում, եւ մենք մոտենում ենք իրար, եւ կարող ենք միաձուլվել, սա փաստ է։ Իսկ եթե այդ բանին մենք հասնենք ավելի մոտ ժամանակներում, ուրեմն ընկերներ, իմացեք, հաղթանակը մերն է լինելու, եւ մենք պետք է անպայման հաղթանակենք, եւ Ղարաբաղը կլինի մերը, եւ մեր ժողովուրդը կանգուն կգանունի, որովհետեւ կունենա իր ղեկավարությունը միաձույլ աշխատելու, որը արդեն գալիս է մեզ հետ։ Միացուն ժողովրդի եւ կառավարության, միացուն ընկերներ։ Բայց սա դրված է քննարկման, ամեն անձամբ կարող է քննարկման դնել այդ կետերը եւ իր կարծիքը գրել ուղղակի։ Մենք էլ հիմա քննարկում ենք մեր կողմից մեր կարծիքը։ Այդ իրավունքը մենք ունենք։ Ես ասում եմ, եթե մենք հաստատելու լինեինք կետեր, այն ժամանակ իրավունք չէ։ Մենք որոշում ենք ընդունում, հասկացեք ընկերներ, եթե դուք ուզում եք ձեր կողմից, ես ուզում եմ իմ կողմից, նա իրեն կողմից կարող է գրել ուղարկել, բայց Գերագույն խորհուրդը դա այն մարմինն է, որը իրավունք չունի մակերեսորեն, ոչ մտածված, առանց լրջորեն քննարկելու, ընդունել որոշում, մենք ընդունում ենք
ժողովրդական դեպուտատների ընտրությունների մասնակցության օրենքների նախագծերը որոշ դրական միտումներով հանդերձ ընդհանուր առմամբ չեն նպաստում երկրի դեմոկրատացման պրոցեսի և միութենական հանրակցությունների սուվերենության ամրապնդմանը։ Առաջարկում են նրանց քննարկումը շարունակել ևս 2 ամիս և հանրապետությունների ներկայացուցիչներից կազմված Միացյալ Հանձնաժողովի կողմից մշակել այդ օրենքների նոր նախագծեր։ Այս լրացումները Սիրելի ժողովուրդ, ահա 2 տարի է մենք հավաքված այստեղ քննարկում ենք, քննադատում ենք հատկապես 20 թվականից հետո հայ կուսակցական բոլշևիկների պահվածքը, թե ինչպես նրանք հեշտությամբ կարողացան հանրապետությունը հասցնել այսօրի։ Սակայն այսօր մենք նույն վիճակի մեջ ենք կանգնած։ Եթե վաղվա մեր նստաշրջանում հայ Գերագույն խորհրդի դեպուտատները Հայաստանի պահեն այնպես, ինչպես պահում էին առաջներում, ոչ մի լավ բան չսպասեք մեր ժողովրդի համար։ Այսօր մենք բռնադատում ենք մեր հայրերին, որոնք չկարողացան ճշմարիտ որոշումներով սաթար կանգնել մեր ժողովրդին, չկարողացան ինքնազոհության ճանապարհը բռնել, սակայն ինչ տարբերություն 20 թիվը եւ այսօր։ Նույն բանն է կատարում այսօր նաեւ մեր ժողովրդի հետ եւ արդեն կատարվեց։ Հիմա մնում է մի բան։ Եթե մեր Գերագույն խորհրդի դեպուտատները, իմ գոլեգաները, դրանք լինեն բանվորներ, գործընտեսական